Ալիևը խոստովանեց, որ պատերազմը սկսել է Ադրբեջանը, Կարոփալյան, Սլիմ կետեմը գրում է։ Թուրքիայի խորհրդարանի հայ պատգամավոր Կարոփալյանը գրառում է կատարել հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակի վերաբերյալ։ Մեզ բոլորից ասում են, որ 2 տարի առաջվա պատերազմը սկսել է Հայաստանը։ Պատերազմի ավարտից հետո Ալիևը խոստովանեց, որ պատերազմը սկսել է Ադրբեջանը։ Հիմա ամենայն հավանականությամբ նորից կծափահարենք պատերազմին, ասելով Հայաստանը հարձակվեց։ Հիշեք, որ ճշմարտությունը առաջինը մահանում է պատերազմում, գրել է Կարոփալյանը։ Ավելի վաղ նա ևս անդրադարձել է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակի մասին։